Շնորհակալություն մեր մարզիչին, մենք լավ մարզվեցինք։ Մաչի ժամանակն է մարզել նաև։ Չէ, չենք մարզվել, այսօր չստենք մեր հերթատոնը, այսօր չենք մարզվել, կիսատ մնաց, մեր հյուրերը մեր հետ չմարզվեցին, բայց ոչինչ, նրանք մեր հետ կզրուցեն ու կզրուցեն շատ կարևոր մի ծրագրի մասին։ Փետրվարի 15-ին մասնագիտական կրթության որակի ապահովման ազգային կենտրոնի ուսանողության ձեր նախագիծը կդառնա 13 տարեկան։ Հենց այս նախագծի շուրջ ու նաև ուսանողների ու նաև ձերբերումների մասին ավելի մանրամասն կզրուցենք, չենք մարզվի մեր հյուրերի հետ։ Մասնագիտական կրթության որակի ապահովման ազգային կենտրոնի քաղաքականության մշակման և իրականացման բաժնի մասնագետ ուսանողության ձայն նախագծի համակարգող Մերի Բարսեղյանն է մեր տաղավարում, բարի լույս, և որակի ապահովման ազգային կենտրոնի ուսանողության ձայն նախագծի շրջանավարտ Էջմիածնի Վարդգես Ամազասպյանի անվան պետական քոլեջի որակի ապահովման պատասխանատու Մարիամ Հովանիսյանը, բարի լույս, մենք նշեցինք, որ այսօր պաստորեն այս նախագիծը դառնում է 15 տարեկան, հետևաբար 13 տարեկան, այո, փետրվարի 15-ին շնորհավորում ենք, իհարկե, և կխնդրենք ներկայացնեք, ի՞նչ նախագիծ է սա, որն է նպատակ, առաքելությունը։ Շնորհակալ ենք, մեզ համար էլ շատ հաճելի է ՊՕԱԿ-ի ուսանողության ձայն նախագծի տարեդարձը ձեզ հետ նաև նշելը։ Ուսանողության ձայն նախագիծը ձևավորվել է 2011 թվականին, փետրվարի 15-ին, որակի ապահովման ազգային կենտրոնի տնօրեն Ռուբեն Թոփչյանի և մի շարք ուսանողների ակտիվ նախաձեռնությամբ և մասնակցությամբ։ Շնորհակալ ենք նաև նրանց իրենց մասնակցության համար։ Ուսանողության ձայն նախագիծը մշտապես կարևորելով ուսանողների դերը, մասնակցությունը, նախաձեռնողականությունը, կրթության որակի ապահովման ուղղությամբ ներգրավում է նրանց արտաքին գնահատման գործընթացներում որպես ուսանող փորձագետներ, քննարկումներին, համաժողովներին, ինչպես նաև նրանք հնարավորություն են ունենում մասնակցելու մեր տարբեր քննարկումներին և դառնալու որակի ապահովման ազգային կենտրոնի աշխատակիցներ։ Այս տարիների ընթացքում ի՞նչ ձեռքբերումներ ունենք, որոնցով որ կարելի հպարտանալ և ուրախանալ։ Ինչի համար մասը, որովհետև համենայն դեպս այս վերջին տարիների հետ կապված մի կարևոր իրադարձություն կա, մինչև դրան անդրադառնալը նկատունեմ, ձեռքբերումների մասին մի քիչ զրուցենք։ Գործունեության 13 տարիների ընթացքում վերապատրաստվել են 1000-ից ավելի ուսանողներ, ներկայումս ուսանող փորձագետների բազայում ներգրավված են ավելի քան 400 ուսանողներ, և նրանցից մոտավորապես 200-ը ներգրավված են եղել արտաքին գնահատման գործընթացներում։ Մեզ համար շատ կարևոր է, որ նրանք ոչ միայն որպես արտաքին փորձագետներ են հանդես գալիս, այլ նաև դառնում են որակի ապահովման դեսպաններ իրենց հաստատություններում, իրենց փորձը ծառայեցնում են նաև իրենց հաստատությունների կրթության բարելավմանը, և նաև որպես որակի ապահովման պատասխանատուներ են արդեն հանդես գալիս իրենց հաստատություններում, և սա հանդիսանում է իրենց կարիերայի համար նաև որոշակի նշաձող։ Ուսանողության ձայն նախագծի շատ համակարգողներ իրենց աշխատանքը և ուսումնառությունը ևս սկսել են ուսանողության ձայն նախագծից, ներկայումս նրանք տարբեր ուսումնական հաստատություններում են, որակի ապահովման ազգային կենտրոնի աշխատակիցներ են, ինչպես նաև հետագայում դարձել են Եվրոպական ուսանողական միության անդամներ։ Որը որ շատ հրաշալի է։ Մարիամ, օրինակ ինչպես կարող են դառնալ նախագծի անդամ։ Դուք որպես շրջանավարտ նաև կիսվեք ձեր փորձառությամբ։ Շնորհակալություն։ Մոտավորապես 8-9 տարի առաջ, երբ ես սովորում էի մագիստրոսի կրթական աստիճանում, կրթության կառավարում մասնագիտացմամբ, որակի ապահովման կենտրոնը կազմակերպում էր շարունակ հանդիպումներ կրթության կառավարման ուսանողների հետ։ Հենց այդ հանդիպումների շրջանակներում էլ տեղեկացա ուսանողության ձայն նախագծի մասին և դիմեցի, անցա մի քանի վերապատրաստումներ, որից հետո արդեն բարձագույն ուսումնական հաստատություններից մեկի ինստիտուցիոնալ հավատարմագրման գործընթացում ընդգրկվեցի։ Եվ այդ ժամանակ արդեն որոշումը հստակ էր շարունակել աշխատել կրթության ոլորտում, հենց որակի ապահովման համակարգում։ Այդպես արդեն աշխատանք գտա բարձագույն ուսումնական հաստատությունում, հետո արդեն դե հիմա Էջմիածնի պետական քոլեջում եմ, որպես որակի ապահովման պատասխանատու։ Եկեք գործնականում հասկանանք, ի՞նչ եք անում։ Մենք հնարավորություն ունենք քոլեջում ի՞նչ ենք անում։ Այո, որպես որակի պատասխանատու։ Այո, ուրեմն որակի ապահովման գործընթացները տարածվում են տարբեր ուղղությամբ։ Մենք աշխատում ենք մեր ներքին շահագիցների, դրանք են դասախոսներ, ուսանողներ, ղեկավար, կազմ եւ այլն, եւ իհարկե արտաքին շահագիցներ։ Գործատուներ ունենք, շրջանավարտներ ունենք, երկրորդային շահագիցներ ունենք, ծնողներ եւ այլն եւ այլն։ Մենք փորձում ենք շահագիցների բոլոր խմբերի հետ աշխատել, բալանսը պահել եւ կարողանալ նրանց կարիքները, պահանջները աշխատաշուկան բերել եւ ներկայացնել կրթական ծրագրերի մակարդակում։ Այսպես եթե փորձեմ ներկայացնել, շատ կարող եմ ծավալվել, բայց հիմնական գաղափարը հետևյալն է՝ տրամադրել ուսանողին որակյալ և ժամանակակից կրթություն։
Բնականաբար, հատկապես կրթության ոլորտում և ուսանողների դժգոհությունները, պահանջները, խնդիրները շատ-շատ են լինում և նրանք մշտապես բարձրաձայնում են ու լավ է, որ կա այս հարթակը, որի միջոցով պասոյն կարող ենք նաև այս խնդիրների լուծումը գտնել։ Եկեք մեկ-երկու լավ դրական օրինակ, որոնք պահանջները այսպես ասած բավարարել են կամ խնդիրները լուծել են ու հենց այդ օրինակներով ոգեշնչենք երիտասարդներին ու հույս ու հավատներ շնչենք։ Եթե թույլ կտաք, ես մեր քոլեջի, այսպես ասած, շրջանակներում կարող եմ օրինակ բերել։ Մենք մեր ուսանողների կարիքները, խնդիրները վերենքանում տարբեր քննարկումների և հարցումների միջոցով։ Մոտավորապես 1.5-2 տարի առաջ շատ կարևոր հարց բարձրաձայնվեց մեր ծրագրավորման կրթական ծրագրի ուսանողների կողմից, երբ պահանջ ունեին մասնագիտական անգլերեն դասընթացի, քանի որ երբ բարձր կուրսեր էին գնում, այնտեղ արդեն խնդիր էր առաջանում ընդհանուր անգլերենից դժվարություններ։ Այդպես մենք մեր ամբյոնի վարիչի ջանքերով կարողացանք ներդնել մասնագիտական անգլերեն մոդուլը և հիմա արդեն ուսանողները ընդհանուր անգլերենին համընթաց անցնում են նաև մասնագիտական անգլերեն։ Դա փոքրիկ օրինակ, որը այդ ժամանակ համարվում էր խնդիր, հա, քոլեջում։ Հրաշալի է։ Եվ մերի նման օրինակները թերևս շատ են լինում։ Շատ են, ներկայումս նաև մեզ համար կարևոր է գիտելիքահենք կրթությունից ավելի շատ կարողությունների վրա հիմնված կրթության անցում կատարելը, աշխատաշուկայի պահանջներին համապատասխան մասնագետների պատրաստումը, դրա համար փորձագետներն էլ, Մարիամը նաև ուսանող փորձագետի փորձառությունից զատ, հիմա որ արդեն մեր փորձագիտական բազայում է ներգրաված, որովհետև նաև դասավանդում է, հավատարմագրման արտաքին գնահատման գործընթացների ընթացքում մենք անպայման դիտարկում ենք, թե ինչ հանձնարարություններ են տրվում ուսանողներին, արդյոք դրանք համապատասխանում են գործատուների համատեքստին և շատ կարևորում են գործատու դասավանդողների ներգրավումը, գործատուների ռեսուրսների համատեղ օգտագործումը և հիմա և մեր ուսանողները և մյուս փորձագետները շատ նաև դիտարկում են այդ ուղղությունները քոլեջներում, փորձում ենք խթանել նաև փորձագիտական խորհրդատվությունների միջոցով ցույց տալ այն ուղիները, որոնք քոլեջները բուհերը կարող են օգտագործել իրենց կրթական ծրագրերը իրականացնելիս։ Եվ ինչպես կարող են միանալ այս նախագծերը։ Ուսանողության ձայն նախագծին կարելի է միանալ ամբողջ տարվա ընթացքում, ուսանողության ձայն կամ Students Voice Facebook-յան էջերին գրելով, որակի ապահովման ազգային կենտրոնի պաշտոնական էջում, anka.am-ում փնտրելով ուղակի ուսանողներ բաժնում, համապատասխան հղմամբ գրանցվելով, ընդամենը պետք է գրանցվել, մասնակցում են բոլոր ուսանողները, մենք հնարավորություն ենք տալիս ներգրավվելու դասընթացների մասնակցելու բացառապես բոլոր ուսանողներին, իսկ նրանցից արդեն լավագույնները հետագայում դառնում են ուսանողական բազայի անդամներ, ովքեր որ չեն դառնում ուսանող փորձագետներ, իրենք դառնում են այդ մշակույթը տարածողներ, որովհետև որակի ապահովումը դինամիկ երևույթ է և կարևոր է շարունակաբար բարելավել այն։ Եվ նաև Եվրոպական ուսանողական միության անդամ է դարձել 5 ուսանող, պատմենք նաև այս մասին։ Սա եւս մեր ձեռքբերումներից է 2019 թվականին նաև ուսանողության ձայն նախագիծը Եվրոպական կրթական տարածքում որպես լավագույն փորձ է դիտարկվել, ուսանողների ներգրավվածությունը Հայաստանի Հանրապետության կողմից եւ բարձրագույն ուսումնական հաստատությունների եւ միջին մասնագիտական ուսանողների ներգրավվածությունը որակի ապահովման հավատարմագրման գործընթացներում մենք եւս խթանում ենք կրթական համակարգի միջազգայնացումը եւ ուսանողների ներգրավումը Եվրոպական ուսանողական ասոցիացիայում, ներկայումս մեր ուսանողներից 5-ն են դեռևս այս բախտին արժանացել, բայց հույս ունենք, որ նրանց թիվը նաև կընդլայնվի։ Ներկայումս ներգրաված ուսանողները մասնակցում են Եվրոպական կրթական տարածքում արդեն տարբեր բուհերի հավատարմագրման գործընթացներին որպես միջազգային ուսանող փորձագետներ, նաև իրենց փորձը ներդնելով այդ բուհերի հավատարմագրման գործընթացում, վերցնելով իրենց փորձը, վերադառնալով Հայաստան, եւ այնուհետև մենք արդեն ազգային կենտրոնում կազմակերպում ենք հանդիպումներ, որտեղ տեղացի ուսանողներին իրենք փոխանցում են իրենց փորձառությունը, կիսվում են խնդիրներով, միջչեև որ շատ գոհ են լինում նաև այն գործընթացներից, որտեղ ներգրաված են եղել, որովհետև նաև այս համակարգի եղած լավ կողմերն են մատնանշում և դրանք հաշվի առնելով մենք փորձում ենք բարելավել նաև մեր ուղությունները։ Նաև ասենք, որ ուսանողության ձայնը Եվրոպական կրթական տարածքում դիտարկվում է որպես լավագույն փորձ և սրա մասին բավականին հետարքիր ինչ-որ հաստատություններ են նույնիսկ արձագանքումը, նախկծի նման գնահատական է տվել բարձրագույն կրթության որակի ապահովման Եվրոպական ցանցը։ Սա նաև էլ նույնպես պետք է փաստենք, որ մեզ ձեռք բերում է։ Իսկ առհասարակ նման նախագծեր կան տարածաշրջանում։
Voci bolor ierșgurneru menu să nu ne aiscan activ nergravat, n-a hazer nogacan, irenken handez galis aracear nerov, iar pe meni renken stipum vor gorza tu nergraven, iren gorza în tați nerum, iar drahamar, iar guazar tasninin, iar for haiastana, iuren galet, vor aghea pahumana zgain kentronina, n-a hazer nu ceam, țanții forumă, vorum intat cum, hamakar kore, usan uțian zain n-a hagazin, n-a hort hamakar kore, nergaiat ret, usan uțian zain n-a hagiță, iar dra naiev arțiun cum, usan uțian zain, jana ճվեց որպես լավագույն փորձ ուսանողներին ներգրավելու որակի ապահովման գործընթացներում, նրանց կարիքները վերհանելու, նաև նրանց առաջարկները հաշվի առնելու, որովհետև եւ մեր քոլեջներում եւ բուհերում ներկայումս միտումը բացառապես դրական է ուսանողներին ներգրավելու բոլոր գործընթացներում, նրանց կարիքները իրենց գործընթացների հիմքում դնելու համար։ Հրաշալի է, շնորհակալություն ենք հայտնում ձեզ, որ այս ո՞նց են նշելու։ Պարբերաբար են քննարկումները, իրականում միայն այսօր չենք նշելու, առաջիկա շաբաթվա ընթացքում եւս ունենալու ենք հանդիպումներ եւ հաջորդ ամսվա ընթացքում նախատեսում ենք նաեւ ուսանողների եւ երիտասարդ դասախոսների համաժողով քննարկելու կարիերայի հնարավորությունները եւ աշխատաշուկայի կարիքները։ Գեցեք դուք ու մնացած բոլոր թիմի անդամները, որոնք որ այս մեծ տարիների, այս 13 տարիների ընթացքում մեծ աշխատանք են արել։ Շնորհավորում ենք եւս մեկ անգամ ԹՑ-ից, դա միուս բոլոր այն մարդկանց, ովքեր նոր փորձագետների, որոնք այս ուսանողության ձայնը լսել են դարձնում ոչ միայն Հայաստանում, այլ նաև արդեն Եվրոպայում, թող տարածվի ձայնը եւ բոլոր խնդիրները լուծում ստանան, շնորհակալություն ենք հայտնում ձեզ։ Ինչ են սիրում նաև ուսանողները շատ, լսել հապ երաժշտություն, իսկ 70-ականների վերջին ուսանողները շատ էին սիրում Eagles խումբը ու հատկապես Hotel California երգը։ Դե նույնիսկ այդ երգով են։ Այս մասին փաստում է նաև այն, որ հենց այսօր 77 թվականին այս երգը հայտնվեց Billboard-ի հարյուրյակի առաջին հորիզոնականում։ Մենք այս երգի մասին առավել մանրամասն կդիտենք հենց հիմա ռեպորտաժ։